Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Դատախազությունը պահանջում է ազգային ժողովի նախկին պատգամավոր Մեղրիի նախկին ղեկավար Մխիթար Զաքարյանից հօգուտ Հայաստանի բռնագանձել 12 անշարժ գույք շուրջ 960 միլիոն դրամ։ Գլխավոր դատախազությունը Վրդանե Սիմոնի Հակոբյանից հօգուտ Հայաստանի պահանջում է բռնագանձել 1 անշարժ գույք Երևանում 4 շարժական գույք 270,000 դրամ որպես ապօրինի դրամական միջոցների մնացորդ։ Քննչական կոմիտեն պարզել է, որ ԺՍ-ն տեղյակ լինելով, որ ԳԴ-ն 2022 թվականի ձմեռային զորակոչին առողջական վիճակով պայմանավորված ոչ պիտանի է ճանաչվել պարտադիր ժամկետային զինվորական ծառայության համար, իսկ ՆՀ-ն որդուն ՌԽ-ին զինվորական ծառայությունից վերջնականապես ազատելու ապօրինի նպատակ է հետապնդում, առաջարկելու խորհուրդներ տալու եղանակով նախնական համաձայնության է եկել վերջիններիս հետ ՌԽ-ի փոխարեն ԳԴ-ի կողմից համապատասխան հետազոտություն անցնելու, փաստաթուղթ կեղծելու եւ այն զինկոմիսարիատ ներկայացնելու եղանակով օգտագործելու վերաբերյալ կազմակերպելով ու ղեկավարելով նշված հանցանքի կատարումը։ Հարուցվել են հանրային քրեական հետապնդումներ։ Ապրիլի 17-ին տեղեկություն է ստացվել, որ Երևանի Թոթավենցի փողոցում գտնվող թիվ 164 դպրոցում վիճաբանություն է տեղի ունեցել, պարզվել է, որ Երևանի բնակիչ 13-ամյա Վ-ն, 42-ամյա Առնոն եւ 14-ամյա Ռ-ն հարվածներ են հասցնել 13-ամյա Հ-ի մարմնի տարբեր մասերին պատճառելով մարմնական վնասվածքներ։ Ապրիլի 17-ին տեղեկություն է ստացվել, որ Կոտայքի մարզի ավագ դպրոցներից մեկի բակում 11-րդ դասարանցիների միջով տեղի ունեցել ծեծկռտուք, պարզվել է, որ աշակերտներ Կոտայքի մարզի բնակիչներ 16-ամյա Ահ-ն եւ 16-ամյա Կ-հն անհիմն պատճառաբանությամբ վիճաբանել են 17-ամյա Տամայի հետ, որի ժամանակ երկուսով հարվածներ են հասցրել Տամայի մարմնի տարբեր հատվածներին պատճառելով ֆիզիկական ցավ։ Ապրիլի 18-ին տեղեկություններ են ստացվել, որ Երևանի քաղաքապետարանի հաշվեկշռում հաշվառված Նուբարաշնախ Պավայրում պայթուն հրդեհ է տեղի ունեցել ու կան տուժածներ, պարզվել է, որ 2 հոգի, որոնցից մեկը ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել են հիվանդանոց։ Վիրավորները Աղբավայրի տնօրեն 36-ամյա Սարգիս Խաչատրյանն ու Աղբավայրի աշխատակից 54-ամյա Էդիթ Միսկարյանն են։ Արդիկ քրեակատարողական հիմնարկի ծառայողը նկատել է, որ տեղամասի պատի արտաքին կողմում անօդաչու թռչող սարքի դրոնի միջոցով ներնետման փորձ է կատարվել։ Հայտնաբերվել են պլաստմասե կասկածելի 3 տարաներ, որոնցից յուրաքանչյուրին ամրագծված են եղել մետաղական երկուական կախիչներ։ Տարաներում առկա են եղել 13 բջջային հեռախոս, 4 բջջային հեռախոսի լիցքավորման լար, 2 բաժանորդային քարտ, 1 անլարական ջակալ, 1 Wi-Fi սարք։ Ապրիլի 18-ին Երևան-Սևան ավտոճանապարհին հրդեհ է բռնկվել Կոտայքի մարզի բնակիչ 40-ամյա Արկադիին պատկանող Chevrolet Magnishi ավտոմեքենայում։ Հրշեջները մարել են կրակը, տուժածներ չկան։ Ապրիլի 17-ին տեղեկություն է ստացվել, որ վրաերթի հետևանքով հիվանդանոց է տեղափոխվել մի քաղաքացի, պարզվել է, որ վրաերթը տեղի ունեցել Սևան բժշկական կենտրոնին հարակից հետիոտային անցման վրա, իսկ վիրավորը Գեղարքունիքի մարզի բնակիչ 30-ամյա Մանանն է։ Վրաերթը կատարել է Գեղարքունիքի մարզի բնակիչ 73-ամյա Վոլոդյան իր վարած Opel Magnishi ավտոմեքենայով։ Ապրիլի 19-ին Երևան-Երասխ Մեղրի ավտոճանապարհին բախվել են ջիփ եւ Opel Magnishi ավտոմեքենաները, ջիփը գլխի վեր շրջվել է, 1 հոգի տեղում մահացել է, 2 հոգի տեղափոխվել հիվանդանոց։ Ապրիլի 19-ին Երևանի բնակիչ 22-ամյա Նիկոլայ Մալխասյանն իր վարած BMW Magnishi ավտոմեքենայով Նարդոսի փողոցում դուրս է եկել երթևեկելի գոտուց, հայտնվել հետիոտնի համար նախատեսված մայթին, բախվել Ղարսի խորովածանոցի ցուցանակին ու դռանը տուժածներ չկան։ Վարորդը եղել է ոչ սթափ, ավտոմեքենան վարելու իրավունք չի ունեցել։ Ապրիլի 18-ին Ստեփանավանի թունելում բախվել են 2 Mercedes, Ford Transit եւ Chevrolet Magnishi ավտոմեքենաները, 1 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Ապրիլի 19-ին Սևանում բախվել են Գեղարքունիքի մարզի բնակիչներ 28-ամյա Սպարտակի վրաց Hyundai Elantra եւ 67-ամյա Արթուրի վարած Opel Astra Magnishi ավտոմեքենաները, վարորդներից Արթուրի եւ 1 ուղղավոր տեղափոխվել են հիվանդանոց։ Ապրիլի 18-ին Երևան-Սևանի Ջավան ավտոճանապարհին բախվել են Տավուշի մարզի բնակիչ 37-ամյա Վարդանի վարած Զիլ Magnishi բեռնատարն ու Լոռու մարզի բնակիչ 33-ամյա Գորի վարած Hyundai Elantra Magnishi ավտոմեքենան, ինչի հետևանքով վերջինը գլխի վայր հայտնվել է ճանապարհի երթևեկելի գոտում։ Վարորդներից Գորը տեղափոխվել է հիվանդանոց, իսկ երթևեկությունը թունելում ժամանակավորապես դադարեցվել է։